Իշխող քաղաքացիական պայմանագիր խմբակցության падգամավորների նախաձեռնությամբ ազգային ժողովում ստեղծվել է 44-օրյա պատերազմի հանգամանքները քննող քննիչ հանձնաժողով։ Այս մասին ասված է կուսակցության Facebook-յան էջում։ Ազգային անվտանգության ծառայությունը բացահայտել է Հայաստանի տարածքում գործող լրտեսական մեծ աննախադեպ ցանցվորում ներառված են եղել հայրենին գերազանց տիրապետող օտարերկրյա գործակալներ եւ հայ զինվորականներ։ Լրտեսական գործունեությունը իրականացրած անձինք սոցիալական ցանցերում ստեղծել են իքական սեռի ներկայացուցիչների տվյալներով կեղծ անհատական էջեր, այուհիների տվյալներով, լուսանկարներով ծանոթություններ են հաստատել Հայաստանի զինված ուժերում տարբեր պաշտոններ զբաղեցնող անձանց հետ, ծանոթությունները վերածել մտերիմ հարաբերությունների իսկ այնուհետ նաև առաջարկել գումարի դիմաց համագործակցել։ Խմբի անդամները ստացել են տվյալներ զինված ուժերի տարբեր զորամասերի տեղակայման վայրերի, անձնակազմի, զենքի, զինամթերքի, տեխնիկայի քանակի եւ տեսակի, զորամասերի եւ դրանց հրամանատարական կազմի, պաշտպանական շրջանների, ինժեներական կառույցների, սարքավորումների եւ այլնի վերաբերյալ։ Ձերբակալվել են ընդհանուր առմամբ 19 անձ, որոնց մեծ մասը խոստովանական ցուցմունք է տվել։ Առաջին լրատվականի տեղեկություններով Հայաստանը ներկա կլինի փետրվարի 18-ից 20-ը Մյունխենում կայանալիք անվտանգության համաժողովին։ Մեր երկիրը կներկայացնի արտաքին գործերի նախարար Արարատ Միրզոյանը։ Մյունխենի անվտանգության համաժողովը միջազգային անվտանգության քաղաքականության քննարկման համաշխարհային առաջատար ֆորումն է։ Ամեն տարի փետրվարին միջոցառումը համախմբում է ավելի քան 450 բարձրագույն որոշում ներկայացնողների եւ առաջնորդների ամբողջ աշխարհից, քննարկելու միջազգային անվտանգության քաղաքականության ամենահրատարակ տապ խնդիրները։ Ադրբեջանի պաշտպանության նախարարության տարածած հաղորդագրությունը, թե իբր փետրվարի 9-ին հայկական զինված ուժերի ստորաբաժանումները կրակեն բացել հայ-ադրբեջանական սահմանի հյուսիսային հատվածում տեղակայված ադրբեջանական մարտական դիրքերի ուղղությամբ, ապա տեղեկատվություն է հայտնում են պաշտպանության նախարարությունից, նշելով, իրադրությունը հայ-ադրբեջանական սահմանին հարաբերականորեն կայուն է եւ գտնվում է Հայաստանի զինված ուժերի լիարժեք վերահսկողության ներքո։ Հայաստանը երբեք դելիմիտացիայի դեմարկացիայի հարցում նախապայմաններ առաջ չի քաշել։ Լրագրողների հետ ճեպազրույցում ասել է անվտանգության խորհրդի քարտուղար Արմեն Գրիգորյանը, անդրադառնալով Ադրբեջանի արտգործնախարար Ջեհուն Բայրամովի հայտարարությանը, թե Ադրբեջանը պատրաստ է սահմանագծման եւ սահմանազատման, բայց իբր Հայաստանը նոր նախապայմաններ առաջ քաշում։ Հայաստանը պարզապես պահանջել է, որ բոլոր այն պայմանավորվածությունները, որոնք նշված են եղել անցած տարի նոյեմբերի 26-ին Սոչիում, իրագործվեն։ Անդրադառնալով Լեռնային Ղարաբաղի հիմնարձիլուծման անվտանգության խորհրդի քարտուղարը նշել է, որ Լեռնային Ղարաբաղի հիմնախնդրի կարգավորումը պետք է տեղի ունենա ԵՀԿ Միսկի խմբի համանախագահների ձևաչափում։ Ինչ վերաբերում է ռուս խաղապահների Արցախում գտնվելուն, Արմեն Գրիգորյանն ասել է. «Մեր ընկալումը շարունակում է նույնը մնալ։ Մենք բազմիցս հայտարարել ենք, քանի դեռ Լեռնային Ղարաբաղի հիմնախնդիրը լուծված չէ, այնտեղ պետք է խաղապահներ տեղակայված լինեն, որպեսզի կարողանանք երկարաժամկետ լուծում գտնել։ Քանի դեռ չկա խաղապահների գործունեությունը, այնտեղ անհրաժեշտություն է։ Հայաստանը շարունակելու է աշխատել, որ խաղապահները տեղակայված լինեն այնտեղ և մնան այնքան ժամանակ, մինչև մենք խնդրին կարգավորում գտնենք», ասել ենա։ Դատավորների, դատախազների եւ քնիչների թոշակները կբարձրանան, կառավարության այսօրվա նիստի ժամանակ հայտարարել է վարչապետ Նիկոլ Փաշինյանը։ Նրա խոսքով կոռուպցիայի անկյունաքարը պաշտոնյայի ցածր աշխատավարձն է։ Արդարադատության նախարար Կարեն Անդրեասյանն էլ նշել է, որ դատաիրավական համակարգի առողջացումը բոլոր առաջատար երկրներում բերել է տնտեսական լուրջ աճի, իսկ տնտեսական աճը կապահովի մնացած բոլոր շերտերի համար սոցիալական երաշխիքների ավելացում։ Քաղաքացիների մի խումբ քաղաքացիների հետ հանդիպման ընթացքում, որը, եթե չեմ սխալվում, չի լուսաբանվել այդ հանդիպումը, եւ հանդիպման մասնակիցներից մեկը այսպիսի մի արձանագրում արեց, ասեց, այս երկրում արդարություն չկա, արդարադատություն չկա, արդարադատության համակարգ չկա, իսկ դուք բռնում եք դատախազների, դատավորների, չգիտեմ, քննիչների աշխատավարձն եք վարձացնում կամ թոշակն եք վարձացնում, եւ սա շատ կարեւոր արձանագրում է, եւ ես արձագանքելով քաղաքացուն ասացի, որ հարգելի քաղաքացի, այ հենց այդ բաժնի նշած պատճառով է, որ մենք այդ բոլոր քայլերը ձեռնարկում ենք, որովհետեւ մենք
խնդիր ենք դրել ինստիտուցիոնալ կայացում տեղի ունենա, որովհետև երբ որ մենք մեծ հաշվով դատավորների, դատախազների, քննիչների համար սոցիալական երաշխիքների համակարգ ենք ստեղծում, մենք այդ սոցիալական երաշխիքների համակարգը ինչքան իրանց համար ենք ստեղծում, այնքան էլ ձեզ համար ենք ստեղծում։ Կառավարությունը այսօր հավանություն է տվել 2021 թվականի նոյեմբերի 15-ին Բրյուսելում ստորագրված Հայաստանի եւ Եվրամիության անդամ պետությունների միջև ընդհանուր ավիացիոն գոտի ունենալու նախագիծը։ Նշենք, որ նախագիծը չզեկուցվող հարցերի շրջանակում էր։ Հայաստանը բարելավել է դիրքերը հանրահայտ The Economist լրատվականի կողմից հրապարակված ժողովրդավարության ինդեքսում։ Ըստ ինդեքսի, չնայած ժողովրդավարության գլոբալ անկմանը, Հայաստանը նախորդ տարվա հետ ընթացից հետո կարողացել է վերականգնել դիրքերն ու շարունակել բարեփոխումների օրակարգը, առաջ անցնելով անգամ հարևան Վրաստանից։ Ռուսաստանն անում է ամեն ինչ հարավային Կովկասը խաղաղության և անվտանգության շրջան դարձնելու համար, Սպուտնիկ Armenia-ի հետ զրույցում հայտնել է Հայաստանում Ռուսաստանի արտակարգ և լիազոր դեսպան Սերգեյ Կոպիրկինը։ Նրա խոսքով Ռուսաստանը հիմնվում է շահագրգիր երկրների ինքնիշխանությունը հարգելու և նրանց շահերի հավասարակշռությունը պահելու սկզբունքների վրա։ Միջնորդական ջանքեր է գործադրում նաև որպես ԵԱՀԿ Միսկի խմբի համանախագահ։ Տվյալ ձևաչափի պոտենցիալն այդվում տարածաշրջանի սոցիալ-տնտեսական և հումանիտար հարցերի լուծման ենթատեքստում սպառված չէ, ասել է Կոպիրկինը։ Նա շեշտել է, որ հետևողականորեն հետամուտ են ռազմագերիների և ձերբակալված քաղաքացիական անձանց վերադարձի հարցը լուծելուն։ Հիշեցրել, մինչ օրս ռուսական կողմի միջնորդությամբ տուն է վերադարձել Հայաստանի 127 քաղաքացի։ Դեսպանն ասել է, որ այսօր ռուսական կողմն աջակցում է նաև Հայաստանի զինված ուժերի բարեփոխումներին։ Հիշեցրել, որ ռուսական կողմի միջնորդական ջանքերի և անձամբ Վլադիմիր Պուտինի շնորհիվ է հաջողվել կանգնեցնել արյունահեղ ռազմական գործողությունները Արցախյան հակամարտության գոտում։ Դեսպանը չի մոռացել նաև Հայաստանում ռուսաց լեզվի հարցի մասին խոսել, ասել է, Հայաստանում ռուսերենի և ռուսական կրթության պահանջարկի աճ կա, բայց կան խնդիրներ, որոնցից մեկն է Հայաստանի քաղաքացիների համար ռուսալեզու կրթություն ստանալու օրենսդրական սահմանափակումներն են։ Թե ինչ ուսումնասիրությունների և հարցումների վրա է դեսպանը եզրակացնում, թե Հայաստանում ռուսական կրթության պահանջարկի աճ կա, չի մանրամասնել։ Թուրքիան ցանկանում է Հայաստանի հետ հարաբերությունների կարգավորման հանդիպումներ անցկացնել Անկարայում և Երևանում, այս մասին հայտարարել է Թուրքիայի արտգործնախարար Մևլութ Չավուշօղլուն։ Նա նշել է, որ Հայաստանը պետք է օգտվի շանսից և վերանայի իր դիրքորոշումները։ Կրկին շեշտել է, որ Թուրքիան Հայաստանի վերաբերյալ բոլոր քայլերը քննարկում է Բաքվի հետ, իսկ Ադրբեջանը հանդես է գալիս Հայաստանի հետ երկարաժամկետ խաղաղության օգտին։ Մենք միամիտ չենք դրանով հանդերձ, սակայն գիտակցում ենք վճռական քայլերի անհրաժեշտությունը, ասել է Չավուշօղլուն։ Հայ-թուրքական կարգավորման բանակցությունների հերթական հանդիպումից առաջ ամերիկացի վերլուծաբանները քննարկում են դրա հեռանկարները։ Հանդիպումը, հիշեցնենք, կկայանա փետրվարի 24-ին Վիեննայում։ Վերլուծաբանների քննարկումներն ամփոփել է Ամերիկայի ձայնը։ Այսպես, ամերիկացի վերլուծաբան Ջոնաթան Կացը կարևորում է երկխոսությունը, շեշտելով, վստահության ամրապնդմանը միտված այս քայլերը կարող են հանգեցնել հարաբերությունների բարելավմանը, որը կնպաստի տարածաշրջանում տնտեսական զարգացմանը, քաղաքական կայունությանն ու անվտանգությանը։ Ապովմանը Կացը գտնում է, որ Ռուսաստանը հետաքրքրված չէ հայ-թուրքական, ինչպես նաև հայ-ադրբեջանական հարաբերությունների բարելավմամբ։ Կարծում եմ, կգա մի պահ, երբ Մոսկվան կանդրադառնա դրան և կասի. «Մենք չենք ցանկանում տեսնել ամբողջական կարգավորում, մենք չենք ցանկանում տեսնել հարավային Կովկասն ամբողջապես ազատ և խաղաղ, առանց ռուսական զորքերի և ազդեցության», գտնում են։ Գործընթացի կարևորությունը ընդգծում է նաև ամերիկացի նախկին դիվանագետ վելուծաբան Քենեթ Յալովիցը։ Հայաստանին այսօր ձեռնտու է բարելավ ավել հարաբերությունները Թուրքիայի հետ, քանզի ցանկացած զարգացում, որը կարող է օգնել Երևանին որոշակիորեն նվազեցնել կախումը Մոսկվայից, հատկապես պատերազմից հետո դրական է Հայաստանի համար։ Երևանի շահերից է բխում Միացյալ Նահանգների և Թուրքիայի հետ հարաբերությունների բարելավումը, հավասարակշռություն ապահովելու համար», գտնում է Յալովիցը։ Միացյալ Նահանգներում Հայաստանի դեսպան Լիլիթ Մակունցը փետրվարի 9-ին հանդիպում է ունեցել Միացյալ Նահանգների ներկայացուցիչների պալատի ընթացակարգերի հանձնաժողովի նախագահ կոնգրեսական Ջեյմս Մակգովերնի հետ։ Քննարկել են պատերազմից հետո ստեղծված անվտանգային և հումանիտար վիճակը։
Քաղաքացին դանակի սպառնալիքով Զվարթնոց օդանավակայանում ավիատոմս վաճառող ընկերության աշխատակցուհուց պահանջել է, որ իր համար չվերտապահովեն և արտերկիր մեկնելու տոմսն։ 28-ամյա տղամարդը բերման է ենթարկվել ոստիկանություն, այնուհետև ձերբակալվել է, հարուցվել է քրեական գործ։ Իրանը հույս ունի Ադրբեջանի հետ արտոնյալ առևտրի վերաբերյալ համաձայնագիր ստորագրել, այս մասին հայտարարել է Բաքվում Իրանի դեսպան Սեյիդ Աբաս Մուսավին, գրում են տեղական լրատվամիջոցները։ Բաքուն և Թեհրանը կարևոր դերակատարում ունեն համաշխարհային տարածքի փոխադրումների և էներգակիրների մատակարարման գործում։ Մուսավին հայտարարել է, որ այսօր Իրանի և Ադրբեջանի հարաբերությունները հասել են աննախադեպ բարձր մակարդակի։ Բազմաթիվ երկկողմ համաձայնագրեր ու ծրագրերը տարբեր ոլորտներում ներառյալ տնտեսություն, առևտուրը, արդյունաբերությունը, գյուղատնտեսությունը, կրթությունն ու տուրիզմը, նաև հյուսիսհարավ տրանսպորտային միջանցքը, որն ունի սկզբունքային նշանակություն ողջ տարածաշրջանի համար, ասել է Իրանի դեսպանը։ Իրանում իսլամական հեղափոխության պահապանների կորպուսը ներկայացրել է նոր բալիստիկ խաբիր շեկան հրթիռը, որի հեռահարությունը 1450 կիլոմետր է։ Նշվում է, որ հրթիռն ունի բարձր մանևրելու հնարավորություն, հաղթարելու հակառակորդի հակահրթիռային պաշտպանությունը։ Հիշեցնենք, դեկտեմբերի վերջին Իրանը բալիստիկ հրթիռներ էր փորձարկել։ Իսլամական հեղափոխության պահապանների կորպուսը հայտարարել էր, որ զորավարժությունները ամենալուրջ նախազգուշացումն են սիոնիստական ռեժիմի ներկայացուցիչներին։ Ադրբեջանի զինված ուժերի գլխավոր շտաբի նախկին պետ Նաջմեդին Սադիկովը հայտնվել է սկանդալի կենտրոնում, նրան մեղադրում են պետական դավաճանության մեջ։ Սադիկով Ադրբեջանի զինված ուժերի գլխավոր շտաբի պետի պաշտոնը զբաղեցրել էր 1993 թվականից մինչև Արցախյան երկրորդ պատերազմը։ Նրան բավական հակասական են վերաբերվում Ադրբեջանում, համարում ռուսական ազդեցության գործիչ։ Թուրքիայի հարյուրավոր քաղաքացիներ դուրս են եկել փողոց իրենց բողոքը արտահայտելու էլեկտրաէներգիայի և գազի գների բարձրացման դեմ։ Ցույցերը կազմակերպել է գլխավոր ընդդիմադիր ժողովրդի հանրապետական կուսակցությունը։ Ակցիաներ են անցկացվել մի քանի նահանգներում, ինչպես նաև Ստամբուլում և Անկարայում։ Ընդդիմադիր քաղաքական գործիչները կարծում են, որ Թուրքիայի իշխանությունները պետք է անհապաղ չեղարկեն սակագների բարձրացումը։ Ակցիաների ընթացքում հնչել է նաև Էրդողանի հրաժարականի պահանջը։ Միջդեռ Թուրքիայի էներգետիկայի և բնական պաշարների նախարար Ֆաթի Դոմեզն ասել է, որ երկրի իշխանություններն աշխատում են էլեկտրաէներգիայի գների չեսման ուղղությամբ։ Սոցցանցերի օգտատերերը Թուրքիայում ակտիվորեն տեղադրում են էլեկտրաէներգիայի վճարները, ինչը ցույց է տալիս, որ արժեքը 2-3 անգամ ավելացել է։ Վաշինգտոնը կշարունակի պաշտպանել Ուկրաինայի տարածքային ամբողջականությունն ու ինքնիշխանությունը։ Ավստրիայը կատարած այս ընթացքում այս մասին հայտարարել է Միացյալ Նահանգների պետքարտուղար Էնթոնի Բլինքենը։ Մեծ Բրիտանիայի իշխանությունները 1000 զին ծառայողի հրամայել են պատրաստվել աջակցություն ցուցաբերելու Ուկրաինայի դեմ Ռուսաստանի որևէ ագրեսիայի հետևանքով հնարավոր հումանիտար ճգնաժամի դեպքում։ Համապատասխան հրաման ընդունվել է վարչապետ Բորիս Ջոնսոնի ՆԱՏՕ-ի կենտրոնակայան և Լեհաստան այցերի նախորդին։ Ջոնսոն այսօր կմեկնի Բրյուսել և Վարշավա, ընդգծելու ՆԱՏՕ-ի սկզբունքներին խստորեն հետևելու անհրաժեշտությունը և դաշնակիցների հետ քննարկելու, թե ինչ ռազմական աջակցություն կարող է ցուցաբերել Միացյալ Թագավորությունը, երբ Ռուսաստանը զորքեր է կուտակում Ուկրաինայի հետ սահմանի մոտ։ Ֆրանսիայի նախագահ Էմանուել Մակրոնը շաբաթասկզբին Մոսկվայում Ռուսաստանի նախագահ Վլադիմիր Պուտինի հետ բանակցություններն անվանել է իմաստալից և իրադարձություններով լի։ Պետք է միասին աշխատել կայունությունը, խաղաղությունը պահպանելու համար և աշխատեցնել վստահության մեխանիզմները։ Մենք համոզված ենք դրանում, ասել է Մակրոնը Instagram-ի էջում հրապարակած ուղերձում։ Անդրադառնալով Ուկրաինայի շուրջ իրավիճակին, նա ընդգծել է, որ անհրաժեշտ է առաջարկվել Միսկի պայմանավորվածությունների կատարման գործում և լայն պահանջկոտ նոր արարական երկխոսություն վարել, որը հնարավոր կդարձնի կոլեկտիվ երաշխիքների հասնելը։ Մեր նպատակը բոլորի անվտանգությունն է, վստահեցրել է Եվրամիությունը նախագահ Ֆրանսիայի ղեկավարը։ Այսօր Բելարուսում մեկնարկել են Ռուսաստանի հետ համատեղ դաշնակիցների վճռականություն 2022 զորավարժությունները։ Տասնյակ զորավարժությունների ընթացքում երկու երկրների զինված ուժերը կմշակեն Բելարուսի և Ռուսաստանի դեմ արևմտյան երկրների և Ուկրաինայի հիպոթետիկ ագրեսիան ետ մղելու, աբեկչությանը դիմակայելու և միութենական պետության շահերը պաշտպանելու խնդիրները։